Մարաթոն անցկացրեցինք դուրսը, հանգանակություն կատարեցին ուսուցիչները, աշակերտները, ծնողները։ Այստեղ սպորտային այգու 6-երի մեջ անցկացրեցինք։ Լավ էր, վատ չէր։ Միջոցառումը նորմալ անցավ։ Անկախության 21-րդ տարելիցին նվիրված էր եւ գումարած մարաթոն էր, մեր մանկատան երեխաներին համար հանգանակություն հավաքեցինք։ Գումարը փոխանցվելու է այնտեղ։ Դպրոցը կապ ունի Գերմանիայի Բոն քաղաքի դպրոցներից մեկի հետ եւ այսօր հեռուստակամուրջ էր իրենց դպրոցի եւ մեր դպրոցի միջոցներով կազմակերպում էր սպորտային խաղեր եւ այս ակցիան մանկատան երեխաների համար է հիմնականում։ Այսպիսի միջոցառում կազմակերպել է 2005 թվականին, հավաքված գումարները վաղը գերմանացիները կգան փոխադարձ այցով դպրոց։ Այդ գումարները մեր աշակերտները եւ իրենց աշակերտների միջոցով կհաշվվի, ինչքան է եղել, եւ հավանական է երեքշաբթի օրը ժամի 12-ին տանենք մանկատուն։